Սիրելի աշակերտներ 4 դասարան։ Խաղի ընթացքում պարբերաբար ստեղծում են այնպիսի դիրքեր, որտեղ մենք կարող ենք մրցակցի խաղակարն առնել ծուղակի մեջ, այսինքն գցել թակարդը, դաս 35, թագուհին ծուղակում։ Սույն օրինակում քայլը սպիտակներին է, սև թագուհին ունի բաց անկյունագիծ, և մենք այդ անկյունագիծը փակում ենք B2-B3 քայլով։ Խնդրեմ, այստեղ սև թագուհին հայտնվեց այս վանդակում։ A3 զինվորը մնաց պաշտպանված սպիտակների կողմից, և սպառնալիքը հետևյալն է. հաջորդ քայլով ձին C3 ցատկով սպառնալու է վերցնել թագուհին։ Սևերը կարող են հսկել C3 դաշտը, բայց նրանց պահանջում է 2 քայլ։ Ենթադրենք խաղան ձի է 7, միևնույն է, չեն հասցնում, այսպես քայլը սպիտակներին է, և ձի C3-ից հետո սև թագուհին թակարդի մեջ է։ Մեկ այլ օրինակում այստեղ արդեն վտանգի մեջ է սպիտակների թագուհին։ Նախ գնահատենք դիրքը։ Այս A ուղղաձիգը փակ է սևերի ձիով և զինվորով համապատասխանաբար։ Սպիտակ թագուհին կարող է քայլել 7-րդ հորիզոնականում, մասնավորապես C7 դաշտ, և 8-րդ հորիզոնականում ևս 2 դաշտ։ Բացի այդ, հարվածի տակ է գտնվում այս B6-ի զինվորը։ Ինչ կարող են անել սևերը այս դիրքում։ Թագուհի F6-ը D8 քայլով մենք հսկման տակ ենք առնում բոլոր այս նահանջի հնարությունները սպիտակների թագուհու, և A8 դաշտը, և B8, և C7, և պաշտպանում ենք B6 զինվորը։ Լսեք ինչ գեղեցիկ քայլ։ Հիմա հաջորդ քայլով սևերը սպառնում են նավակ E7-ով, արդեն ծուղակի մեջ առնել անշարժ թագուհուն։ Թագուհին, հիշեցնեմ, չունի որևէ նահանջի դաշտ։ Այստեղ սպիտակները կարող են փորձել վերցնել այս զինվորը օգնության բերելով իրենց նավակը, նավակ F1-ը B1։ Հիմա արդեն զինվորի վրա ունեն 2 հարված, և արդեն կարող են թագուհով վերցնել, բայց միևնույն է, նավակ E7, նորից թագուհին գտնվում է հարվածի տակ, այստեղ պարզվում է, որ զինվորը վերցնել ցանկալի չէ, սպիտակները կորցնում են որակ։ Թագուհու հարվածից հետո մենք վերցնում ենք սպիտակների թագուհին, և եթե սպիտակ նավակը փորձի պատասխան վերցնել B6, ապա սպառնում է 1 քայլից մատ։ Նո, այստեղ կա շարունակություն, բայց միևնույն է, ահա այստեղ կա շարունակություն, բայց միևնույն է, սևեն ունենում են շահած դիրք։ Նո, կարճ ասած, շարունակությունը հետևյալն է, այստեղ կարելի է փողով հայտարարել շախ, սրանով իսկ բացել արքայի փախուստի պատուհանը այս անվտանգությամբ, և փիղը զոհաբերելու գնով թագուհին վերադարձնել։ Կարող են զինվորով վերցնել սևերը, թե նավակով, էական չէ։ Միևնույն է, սպիտակները թագուհին վերադարձնում են, և արդեն մատ չի սպառնում, քանի որ այստեղ կա փախուստի դար։ Բայց սևերն ունեն վերացուցիչ ձի, և առավելությունը կբերի հաղթանակին։ Եվ մեր տնային առաջադրանքները, դաս 35 տրամագիր 1, դիրքը հետևյալն է, թագուհին, սև թագուհին այստեղ ունի նահանջի 2 դաշտ, դա A3-ն է, և D4-ը, մնացած դաշտերը գտնվում են սպիտակների հսկողության տակ։ Այստեղ ինչպես կարելի է թագուհին առնել հարվածի տակ ձիով։ Մենք հիշենք A3 և D4 դաշտերը, ձի C4 քայլով մենք նախ հսկողության տակ առանք, ահա A3 դաշտը, սա 1, հարձակվեցինք թագուհու վրա 2, և ձիու քայլի հետևանքում բացվեց նավակի ուղաձիգը, և նավակը հսկողության տակ առավ նաև այս D4 դաշտը, որտեղ մինչ այս սև թագուհին ուներ նահանջի հնարավորություն։ Պարզվում է, թագուհին հիմա ծուղակի մեջ է։ Այստեղ եթե հանկարծ մենք ենք հայտնվել նման իրավիճակում, թագուհին պարզապես զոհաբերելու փոխարեն այն կարելի է փոխել որևէ խաղաքարի հետ։ Խնդրեմ, թագուհին պետք է վերցնի թղին, և անհամարժեք փոխանակում սպիտակները այստեղ հաղթում են։ Տրամագիր 2-ում խաղում ենք սպիտակներով, նույնպես սև թագուհու նահանջի դաշտերը հաշված են, կարող է նահանջել H5, E7 և E8։ Այստեղ բաց հարցակման հետևանքով թղի փիղ G5 քայլով բացվում է նավակի, այո, նավակի ուղաձիգը հարվածային, և թագուհին հարվածի տակ է,
Եհուդ և Եհուդ դաշտերը նույնպես գտնվում նավակի հսկողության տակ։ Բացի այդ, փիղն իր ժեհին քայլով փակեց թագուհու մուտքը այս հաշինք ճանապարհ։ Եթե մենք փղով մեկ այլ բաց հարձակում կիրառենք, ենթադրենք F2 դաշտից, այո, նավակը նույնպես կշարունակեր գրոհել թագուհուն, բայց այս դեպքում թագուհին ունի նահանջի հաշինք դաշտը, որը փիղ ժ5-ի դեպքում հնարավոր չէ։ Լսեք, փիղ ժ5-ի դեպքում մենք փակեցինք նահանջելու այս հնարավորությունը։ Դրամագիր 3, խաղում ենք սևերով։ Տեսնենք սպիտակ թագուհու քայլելու դաշտերը։ Թագուհին կարող է գրոհել զինվորը 7-րդ հորիզոնականում, 8-րդ հորիզոնականի արկի փակել, անկյունալ գծերով շարժվել այս պարագայում չի կարող, բոլոր անկյունագծային դաշտերը գտնվում են սև խաղաքարերի հսկման ներքո։ Փաստորեն միակ հնարավորությունը ահա գրոհելն էր A7 դիրքը։ Եվ այստեղ պարզապես մեկ հասարակ նավակ C7 քայլով մենք նախ պաշտպանում ենք զինվորը և ապա ծուղակի տակ առնում թագուհուն, որը այլևս չունի նահանջի դաշտեր։ Սպիտակ թագուհին երևի թե նորից ստիպված պետք է վերցնի որևէ խաղաքար, ցանկալի է մեծ խաղաքար, որպեսի փոխանակման հետևանքով տարբերությունը, անհամարժեքությունը մեծ չլինի։ Եվ տրամագիր 4, խաղում ենք սևերով, դիրքը հետևյալն է։ Ընդհանրապես, եթե ժամանակը մեզ թույլ է տալիս, ցանկալի է մի պահ մտորել և պատկերացնել, որ յուրաքանչյուր խաղային դիրք իրանից ներկայացնում է խնդիր, որն ունի լուծում։ Բանը նրանում է, որ մենք շատ ժամանակ ուշադրություն չենք դարձնում և բաց ենք թողում հստակ առավելություն ձեռք բերելու հնարավորությունը։ Եվ այստեղ կարծես թե սպիտակ թագուհին գտնվում է բացարձակ անվտանգության մեջ, ավելի նա սպառնում է վերցնել մեր հաշվեցի զինվորը, բայց պարզվում է, որ դա իր միայն միակ նահանջի դաշտերից մեկն է, քանի որ տեսեք, իր անկյունագծերը բոլորը փակված են, հսկվում են սևերի խաղաքարերով, տեսեք։ Եվ այստեղ պաշտպանելով հաշվեց զինվորը և միաժամանակ հարձակվելով թագուհու վրա, նավակ B6 քայլով մենք ունենում ենք շահած դիրք, հաջորդ քայլով թագուհին և նավակը տեղի կունենա անհամարժեք փոխանակում, նույնպես սևերը հաղթում են։ Սա տրամագիր 4-ն էր, բայց քանի որ դասը ծավալուն չէր, առաջարկում ձեր ուշադրությանը մեկ լրացուցիչ էտյուդ, այսինքն շախմատային խնդիր, որը նույնպես նվիրված է թագուհին ծուղակում թեմային։ Հիմա ինչպես թակարդի մեջ գցել այս թագուհուն, որը սպառնում է իհարկե մեկ քայլից մատ հայտարել սպիտակների։ Նախ ասեմ, որ ձեր ունակությունները ստուգելու համար կարող եք կանգնեցնել տեսանյութը և փորձել ինքնուրույն գտնել պատասխանը։ Իսկ պատասխանը հետևյալն է և շատ գեղեցիկ։ Այստեղ խաղում ենք նավակ A4, շքեղ քայլ է, նախ մենք փակեցինք թագուհու մուտքը A1, ազատվեցինք մատից, բացի այդ հարվածի տակ առանք թագուհուն, սա 2, և 3, մենք սպառնում ենք մեկ քայլից մատ հայտարել նավակով H3 շախից հետո, քանի որ մեկ նավակը փակել է 4-րդ հորիզոնականը, արքան իր հերթին, քանի որ արքաները հանդիպակաց դիրք են գրավել, փակել է ամբողջ 2-րդ հորիզոնականը։ Հիմա ինչ եթե թագուհին վերցնի նավակին։ Վերցնելու դեպքում տեղի ունենում նորից արքաները հանդիպակաց են, ընդեղ 2-րդ հորիզոնականը փակել, նավակով շախից հետո սև արքան չի կարող նահանջել 2-րդ հորիզոնական, վերոհիշյալ պատճառներով չի կարող մնալ 3-րդում, ստիպված նահանջելու է 4-րդ հորիզոնական, որտեղ մենք մեկ քայլից հերթական շախից հետո կապի տակ ենք առնում և թագուհին հաջորդ քայլով մենք կշահենք։ Ուրեմն թագուհին, նավակը A4 դաշտի վերցնել ցանկալի չէ, սևերը կկորցնեն թագուհին։ Բացի այդ, մենք նշեցինք, որ H3-ում սպիտակները սպառնում են մատ հայտարել։ Հիմա թագուհին այնպես պետք է նահանջի, որ այս H3 դաշտը պաշտպանի, սկսի հսկել, որ մեկ քայլից մատ չստանա։ Շախով նահանջելու հնարավորություն չունի, կկործանի թագուհին,
Եվ կարող է թագուհի ցերուտ քայլով կարծես թե հսկել H3 դաշտը։ Հիմա ինչու կարծես թե, որովհետև միևնույն է, սպիտակները H3-ից հայտարում են շահ, սա կլիներ մատային դիրք, ինչպես քիչ առաջ ասեցինք, բայց թագուհին կարող է հարվածել այս նավակին։ Ավելի ճիշտ ստիպված է հարվածել, սա միակ ստիպողական քայլն է։ Նորից արքան եւ թագուհին հայտնվեցին նույն հորիզոնականում, մենք հրապուրեցինք թագուհուն երրորդ հորիզոնական եւ նույն սկզբունքով մեկ քայլից շախ ենք հայտարում եւ հաջորդ քայլով շահում սևերի թագուհին։ Շատ գեղեցիկ օրինակ էր։ Հաջորդ դասը նույնպես նվիրված կլինի ծուղակներին։ Շնորհակալություն եւ մինչ նոր հանդիպում։